Բարև ձեզ, եթերում Իրավունք TV-ի լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Արցախի հերոս Վիտալի Բալասանյանը բացառիկ հարցազրույց է տվել Իրավունք թերթին։ Ինչու է ձերբակալվել Նարեկ Մալյանը։ Ինչ է խոսել վարչապետ Փաշինյանը սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի հետ։ Ինչու Սասուն Միքայելյանը լեզու չի գտնում ԵԿՄ-ականների հետ։ Սուրեն Արուստամյանը ճանաչվել է լավագույն հաղորդավար։ Իրավունքը փորփրել է հանրային դեմքերի զինվորական կենսագրությունները։ Հունվարի 28-ի խորհրդի հայոց բանակի կազմավորման ակունքներում կանգնած գեներալների արժեզրկման դրա հետևանքների, ինչպես նաև Արցախում տիրող ներքաղաքական իրավիճակի վերաբերյալ իրավունքը բացառիկ զրույց է վարել Արցախի հերոս գեներալ Վիտալի Բալասանյանի հետ, ով անդրադառնալով օրվա խորհրդին մասնավորապես ասել է. Յուրաքանչյուր պետության, պետականության հիմքը զինված ուժերն են, հայոց բանակը համայն հայության հաղթանակների առհավատյան է։ Օգտվելով առիթից ուզում եմ նախ շնորհավորել համայն հայությանը հայոց բանակի կազմավորման տոն օրվա կապակցությամբ։ Ուզում եմ խոնարհվել բոլոր նրանց առաջ, որոնց ավակները նահատակվեցին թե մեր բանակաշինության ընթացքում և թե մեր հաղթանակների ժամանակ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց, ովքեր այս պահին երկու հայկական պետությունների, Հայաստանի Հանրապետության և Արցախի պետական սահմանների պաշտպանության գծում են։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ զրույցն ամբողջությամբ Իրավունք TV-ի եթերում, ինչպես նաև կարդացեք տպագիր Իրավունքի վաղվա համարում։ Եթեք նախ ասեմ, որ յուրաքանչյուր պետության պետականության հիմք, որ դա զինված ուժերն է, և տեսեք մենք երկար դարեր չունենալով պետականություն և պետություն, իսկ երբ որ արդեն խորհրդային միությունը այն առաջինիս պահից սկսեց այդ փլուզումը, տրոհումը, ինչու՞ չէ, մնացած եւ այդ 15 հանրապետությունների շարքում համոզված եմ առաջիններից մեկն էր Հայաստանի Հանրապետությունը, որ կարողացավ կարճ ժամանակում, եթե մենք մի հատ անդրադարձանք են սկզբնական շրջանում զինված խմբեր, ջոկատներ, այնուհետև վաշտեր, գումարտակներ, և սկիզբը հենց այդ մեր ժամանակներում մենք Հայաստանի Հանրապետության սահմաններում սկսվեց ոտնձգությունները Ադրբեջանի դեռևս խորհրդային հանրապետության, որը սահմանակից Հայաստանի Հանրապետության մի կողմից Նախճավանի Թավար Հանրապետությունը, մյուս կողմից միանշանակ Ադրբեջանի Հանրապետությունը, տեսեք, որ միաժամանակ և մենք սկսեցինք խրամատում, սկսել մեր երկիրը, հողը, հայրենի և ժողովրդի անվտանգությունը ապահովելը և բանակաշինությունը, դա զուգահեռ էր կատարվել, և պետք է փառք տանք բոլորին, որ կար, ժողովրդը կարողացավ կար ժամանակ ծնել այն զավակներին, այն որդիներին, որոնք նետվեցին բառից բուն իմաստով և մեր առաջին գիծխրամատը և մեր բանակաշինությունը։ Մարզում օգտվելով առիթից նախ շնորհավորել հայոց բանակի կազմավորման տոնորվա կապակցությամբ, դա համայն հայության հաղթանակներից ամենագրավական կետերից մեկն է եղել, բանակ, որը կարողացավ հաղթանակներ բերել, բանակ, որը դարերի ընթացքում իհարկե մեր պետականություն չունենալով 1915 թվականը վերապրեցինք, որովհետև բանակ չունեինք, Արցախի դեռևս այն ժամանակ Լեռնային Ղարաբաղում չունենալով բանակ, բայց կային զինված ոչ լեգալ կամ էր նահանգներում, մելիքություններում ավելի շուտ ունեինք այդ զինված մեր զորքերը, բայց մեկ այլ բան է պետական ստատուս ունեցող զորք զինված ուժերը, մեկ այլ բան է այնքանով, որքանով ինչի մասին մենք քիչ առաջ ներկայացրինք, և այդ բանակաշինությունը Արցախի այն ժամանակ Լեռնային Ղարաբաղի Նավար մարզի տարածքում Հայաստանի Հանրապետությունում զուգահեռ էր կառուցվում։ Մենք տեսանք, կար ժամանակում ունեցանք Հայաստանի զինված ուժեր և Ղարաբաղի պաշտպանական բանակ։ Ուզում եմ շնորհակալությունը հայտնել նախ նրանց,
ընտանիքներին, խոնարհվել նրանց առաջ, ում զավակները նահատակվեցին, թե մեր բանակաշինության գործում, թե մեր հաղթանակների շրջանակում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս պահեդրությամբ, ովքեր Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության, այսինքն երկու հայկական հանրապետությունների պետական սահմանների պաշտպանության գծում են։ Այս ժամանակ ուզում եմ գլուխոնարել, թե 91-94 թվականի, 94 թվականի ժամանակավոր հրադադարից հետո մինչև 2016 թվականը և առ այսօր հերթապահություն իրականացնող մեր մարտիկներին և այստեղ ուզում եմ մի քիչ շեշտը ավելի շեշտադրել, մենք 2016 թվականի ապրիլին ունեցանք այդ սարսափելի, կարող ենք ասել, չի եմ ասում սարսափելի, որտեղ մենք օրինապաշտ ժողովուրդ լինելով, մենք միջազգային համորության հետ միասին, միջազգային կազմակերպությունների հետ միասին, երբ որ մենք ընկեցինք զինադադարի այդ հուշագիր համաձայնագիրը, մենք պաշտպանել ենք վերևության բոլոր կետերը, բայց Ադրբեջանը 2016 թվականի ապրիլին դենգաբար, ստորաբար սկսեց այդ լայնացավալ արձակողական պատերազմը և շեշտը դրա վրա ուզեն։ Եվս մեկ անգամ հայ մարդիկը, հայ օրդին կարողացավ ի փառս իրենց բազգի ուժին կարողացավ նորից մեկ անգամ համարգրել մեր հաղթանակները։ Ելնելով ասկայնց ես ունեմ տարապես շնորհավորել մեր ամբողջ հայությանը, սա միայն Հայաստանում և Արցախում ապրող հայության ձեռքբերումը չէ, սա համայն հայության ձեռքբերումն է, սա համայն հայության քրտնիքն է, արյունն է, աշխատանքն է շաղախված Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, որ կարող ենք այս մի բուռ հողի հետ միասին։ Այսօր առավոտյան դիմակավորված անձինք Բռնի կերպով փողոցից առևանգել են վետո նախաձեռնության հիմնադիր Նարեկ Մալյանին։ Սակայն ժամեր անց Նարեկ Մալյանը ազատ արձակվեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունից։ Այս առնչությամբ վերջինս իր Facebook-յան էջում գրել է. Զենքեր չգտան, որովհետև ես զենքեր չունեմ, օրինական զենքեր էլ չունեմ, օրինական որսորդական հրացան ունեմ, բայց դժվար դրանով փողոցում մանգայ, նշել է Նարեկ Մալյանը։ Իսկ ահա Արմեն Աշոտյանը Նարեկ Մալյանին առևանգելու մասին իր Facebook-յան էջում գրել է, որ մյուս անգամ փորձեք միանգամից գնդակահարել։ Թեմային կարող եք հետևել իրավունք.com-ի առավել թարմ դրահոսում։ Իրավունք.com-ի աղբյուրի համաձայն վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանի հետ։ Հիշեցնենք, որ օրեր առաջ Կապան քաղաքում տեղի ունեցած ասուլիսին լրագրողներից մեկի կողմից հարց հնչեց վարչապետ Փաշինյանին, թե ինչպես եք վերաբերվում այն փաստին, որ Սահմանադրական դատարանի դատավոր Վահե Գրիգորյանը չհաճախելով աշխատանքի ստացել է ծառայողական մեքենա, բենզին, աշխատանքային գույք, աշխատավարձ, պարգևավճար և շարունակում է մնալ իր պաշտոնին։ Իսկ ազգային ժողովը որևէ միջամտություն չի անում վերջինիս հարցը լսելու։ Վարչապետ Փաշինյանը լսելով հարցը կարծես թե զարմացել է, պատասխանելով, եթե նման բան կա, իհարկե լավ չի վերաբերվում։ Իրավունք.com-ի աղբյուրի պնդմամբ Նիկոլ Փաշինյանը շատ լուրջ խոսակցություն է ունեցել Վահե Գրիգորյանի հետ, վերջինիս հորդորել, որ նա աշխատանքի հաճախի, մասնակցելով ՍԴ-նիստերին։ Գրիգորյանն էլ իր հերթին պատասխանել է, որ ներկայիս ՍԴ-ն իրեն դուր չի գալիս և ինքն այնտեղ չի ցանկանում հաճախել։ Մանրամասները կարդացեք կայքում։ Շրջանառվող լուրերի համաձայն երկրապահ կամավորական միության նախագահ ԱԺ Իմ Քայլը խմբակցության պատգամավոր Սասոն Միքայելյանը լեզու չի գտնում ԵԿՄ-ականների հետ։ Անգամ նրանք են ԵԿՄ-ի ձեռքները լվացել, ովքեր նախկինում ինչ-ինչ պատճառներով լքել էին կառույցը, բայց վերադարձել աջակցելով, որպեսզի Սասոն Միքայելյանը դառնա ԵԿՄ-ի նախագահ։
Այդ թվում լարվել են Սասուն Միքայելյանի եւ Արաբո Ջոկատի հրամանատար Մանվել Եղիազարյանի Արաբոյի Մանվելի հարաբերությունները։ Մինչդեռ նա ոչ միայն սատարում էր Սասուն Միքայելյանին, այլև ելույթով հանդես եկավ ԵԿՄ նոր նախագահ ընտրվելու օրը համագումարի ժամանակ։ Ինչևէ, հավելենք, որ ԵԿՄ-ականները մտահոգ են կառույցի հետագա ճակատագրով, նույնիսկ գտնում են, որ շուտով Սասուն Միքայելյանը ԵԿՄ-ում մնալու է մենակ։ Ավելին, ըստ որոշ ԵԿՄ-ականների, նա առանձնապես ջանք ու եռանդել չի բանեցնում ստեղծված իրավիճակը շտկելու համար, քանի որ չի փոխել տեսակետն առ այն, որ ԵԿՄ-ն պետք է լուծարվի։ Հեռուստահաղորդավար դերասան Սուրեն Արուստամյանն իրավունք թերթի կողմից ճանաչվել է լավագույն հաղորդավար։ Լավագույնի պատվոգիրն այսօր հանձնվեց հասցեատիրոջը, հենց թերթի խմբագրությունում։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Յուրաքանչյուր տարվա ավարտին իրավունք թերթը փորձում է անցկացնել հետաքննություն և ամբողջ տարվա ընթացքում իրենց գործունեությամբ ակտիվ աչքի ընկած մշակույթի գործիչներին փորձում է, այսպես ասած, մեծարել և գնահատել։ Այդ արդիվ Սուրեն իրավունք թերթի կողմից արժանացել եք պատվոգրի 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում լավագույն հաղորդավար ճանաչվելու կապակցությամբ և ոլորտում 20-ամյա ակտիվ գործունեության համար։ Հանձնում եմ ձեզ։ Շատ շնորհակալություն, ինձ համար մեծ պատիվ է, որովհետև աշխատանքի գնահատականը դա ամենակարևորն է։ Մեր ոլորտը այնպիսին է, որ դու աշխատում ես մարդկանց համար, հեռուստադիտողի, ռադիոլսողի, ընդհանրապես բոլորի համար, ովքեր քեզ նայում են, վստահում են։ Իսկ ես շնորհակալություն եմ այդում վստահության համար, որի արդեն որպես շնորհակալություն, արդեն վստահության շնորհակալություն այս ամենն է, այս գեղեցիկ կոչումը, նվերը, և այլ ավելի եք պարտավորեցնում, որովհետև հաջորդ 20 տարին արդեն մի քիչ ավելի զգոն պետք է լինեմ։ Շնորհակալություն։ Անկախությունից հետո 28 տարիների պետական ձեռքբերումը թերևս Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են՝ հայոց բանակը, որտեղ ծառայող յուրաքանչյուր զինվոր հետմահու է կենդանության օրոք, մեր ժամանակի հերոսներն են, որոնց հզորության ու տոկունության շնորհիվ մեր երկրի սահմաններն անառիկ են, անկախ թշնամու ահորժակից։ Հայոց բանակի կազմավորման 28-ամյակին ընդառաջ իրավունքը փորձել է հանրային դեմքերի զինվորական կենսագրությունները փորփրել։ Մեր փոքրիկ հետաքննության արդյունքում պարզվել է, որ նրանցից ոմանք չեն կատարել հայրենիքի հանդեպ իրենց պարտականությունները, լուրջ կամ անլուրջ պատճառներով։ Իսկ թե ովքեր են հայրենիքին պարտք չմնացած հանրային դեմքերը և այս պահին ում որդիներն են իրենց զինվորական ծառայությունն իրականացնում հայոց բանակում, կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Շինարար նոր գարուն իր հետ բերում է ցանքնովարը, մեր անունն է հայ մշակարդար։ Պետք է իմանամ անուկն իր գիրն ու տարը, որ ապրի հայ միտքը դարեդար։ Մեր սեպերը միշտ ամուր է, ուր է, մեր ծերերը միշտ ամուր է, ծուր է, և որ իմանան Հազարամյա մեր պատմության տապանը, մեզ տարուբերել է աշխարով։ Եթե մեզ կանչում մեր հարազատ դորանը, միշտ հավատարիմ իր կարոտով։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։